Առավոտը բացվավ ու բարև, բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր մենք նկարում ենք մեր Minecraft իմ գյուղը սերիա 21 ու ժողովուրդս։ Ինչ ես ուզում ինձանից, զզվեցրիր արդեն։ Էս ինձ ա ասում, ով ա ասում, խի ա ասում։ Ժիծել նոր դու էիր ինձ բան ասում։ Չէ, ես չէի ասում։ Բա ով արա։ Կյանքս կերար արդեն, ինչ ես ուզում, կսպանեմ արդեն։ Ախ, էլի իրանք են իրար տվել։ Ժողովուրդս, կարոչի, լայք է դնում ենք, բան ժողովրդագրվում ենք ալիքին, իսկ ես նայեմ, թե ինչ ա կատարում։ Էս էլի իրար եք ուտում, հա։ Բարև, հայսակա։ Բարև, ախպեր ջան, բարև։ Ներվես կերավ էսի, էլի ամեն օր կյանքս ուտում ա։ Ես քո կյանքը չեմ ուտում։ Հələ մի վայրկյան, մի վայրկյան, իրար մի տվեք։ Կարոչի, կարոչի, բեր սենց անենք, Five Don ջան, իմ խաթր, իմ խաթր մի բան կանես։ Հա։ Իրան շան տեղ մի դիր։ Շանը դու ես, արա։ Թուր ունես մոտդ։ Հա։ Պետք չի, պետք չի, որ կատաղեմ, կարող ա վիզդ կդրեմ։ Ժիծելին նայել է։ Կռակաձիլ, քաչալ կռակաձիլին նայ։ Կարոչի, բեր, գիտես ինչ անենք։ Ինձ սերիայից առաջ ասեցիր, որ պետք ա հարուստ գյուղացու համար բան անեիր, չէ՞։ Հա։ Հարուստ գյուղացի ինչ պետք ա աներ, մոռացել էի։ Տանս մի հատ մաքրեր։ Փող տվել ես, բայց իրան որ մաքրի։ Հա, հա, տվել եմ։ Տվել ա Five Don։ Չէ, չի տվել։ Դե որ մը տանս սնդուկից կվերցնես։ Լավ, Five Don ջան, դու գնա այդ քո մաքրությունը արա, կարոչի։ Իսկ ես ագարոդն ինչ գործ ունես տանս։ Նայում էի սիրուն ա, թե չէ։ Կարոչի, ոչ եմ, գնացինք, դու գնա քո տան մասին մտածի, որ երկու հատ փետ ա։ Всё, վերցնում ենք մեր մատիգան ու ժողովուրդս ոնց տենում եք իմ սունդուկը զիբիլանոց ա, вот։ Գյուղապետից տեղյակ նորություն բան։ Չէ, չգիտեմ ուր ա։ Տենց էլ պետք ա լիներ, կարոչի, մենք սենց Five Don ջան, էդի չի հարուստ գյուղացու տունը, գյուղի մեջ ա ոնց որ։ Գնա իրանից հարցրա, կասի։ Չէ, ուղղակի գնացել էի գյուղապետի նոր տուն իմանալ այնտեղ ա, թե չէ, իրա տանը չէր։ Էդի իրա նոր տունը չի, ես լսել եմ ինչ պետք ա անի։ Հա, ժողովուրդս, ինքը էդ տունը որոշել ա պահի գյուղում։ Հիմա կասեք, խի պետք ա պահի։ Էդ ես էլ չգիտեմ։ Էդ ես էլ չգիտեմ, հա։ Ինքը ասեց, որ ուղղակի ուզում է գյուղում սիրունություն լինի, բայց էդի ավելի շատ գեշություն ա, որովհետև նայեք, էս սիրուն տների կողը տունը ինչ գեշ ա։ Գեշ տուն ա, քխ։ Հա, Five Don ջան, բժշկի տնից կարաս դուրս գաս։ Հիմա կասեք, որտեղից գիտես, որ բժշկի տունն ա, բժշկի տունը էն կողմն ա։ Էս կողմը մնացածի տունն ա, հեն է ինքը բժշկի տանն ա։ Բժշկի մոտ է եկել, գլուխս ցավում էր, տեղ պիտի տար։ Բժշկի մոտ էս սպիտակ գյուղացուն տարեք, որ մի քիչ ոնց որ ինքը գժանոցից ա։ Մի քիչ մի քանի բան պակասում ա։ Խելոք մնա, թե չէ գալու ա իրար տակ, էլի ցբխեք, միամիտ առավոտը զարթնենք, տենենք Five Don չկա։ Вот, ժողովուրդս, մի տեսակ զգացել եք գյուղում, սենց ոնց որ ջուրը մի հատ ուրիշ գույնի ստացվի, էլի, մի տեսակ չդզնյակ ա։ Օպա։ Օպա, էս էլ սենց ու այս սենց։ Մնաց մի քանի ագարոտ, հա։ Էդ էլ հավաքենք ու անպայման ուզում եմ էս Five Don-ի ու էս ժիծելի հարցը տեղը գցեմ։ Թե չէ մի օր իրար են գցելու։ Ինչ գործ ունեիր իմ տանը, հələ սպասի։ Ինչ էին անում իմ տանը։ Ես տենում էի լուսամուտից, ոչ մի վատ բան չէր անում, կայնը նայում էր։ Ինքը իմ տուն էլ էր մտնում, դա մտնում, չգիտեմ ինչ ա անում։ Դու սանցի, երեկ սունդուկիցս դու 15 զուբրուտ ես գողացել։ Չո՞։ Հա։ Ճիշտ ես ասում։ Զուբրուտ ա գողացել տարել։ Եթե տենց ա, ուրեմն մյուս սերիայում կամ էն մյուսում մենք կկառուցենք ոստիկանություն, որ սենց գողերին բռնենք, տանենք ու էն վատ տեղից տանենք, էլի, էն որ ոչ մեկ հələ դուրս չի եկել։ Ну, ժամանակով ա էդ տեղը։ Կարոչի, էն ագարոտները աճել էր, տեսել էիր։ Հա, աճել են։ Ավելի լավ, ավելի լավ, թող ես կհավաքեմ։ Տղա, ես ժիծելներին եմ ասում, դու ես մեջներով քայլում։ Գնա, փշտ։ Էս մի հատը քաղը կերել են։ Այ սրա համար է պետք ոստիկանությունը, որ սենց գողերին տանեն, մտցնեն էն վատ տեղը։ Вот։ Այսենց հավաքում ենք։ Օպա, օպա, օպա։ Всё, всё, այսենց, այսենց, այսենց։ Որոշել էի երգելով հավաքեի, էն էլ մոտս լաւ չի ստացվում։ Вот։ Բայց մի բան գիտեմ, որ ես մեր գյուղապետին, նու, մենակ ես չէ, հարուստ գյուղացին էլ ճղելու ենք։ Հա ինքը թուղթ չի, բայց մենք կարանք իրան ճղենք։ Էդ ոնց, էդ ես էլ չգիտեմ ոնց, բայց պատճառը գիտեմ խի ենք ճղելու։ Ինձ փող չի տալիս, հարուստ գյուղացու պարտքերը չի տալիս։ Հա, գյուղապետը պարտք ա հարուստ գյուղացուն։ Էն թվերը, որ ասեմ, կարող ա միամիտ նստած տեղներից ընկնեն ցած կամ 5 դոնը հարուստ գյուղացու հետևի կանգնած ընկնի ցած։ Вот։ Ուժեղ թվեր ա։ Մի անգամ գյուղապետը ասեց ուշքս անցել էր։ Լավ ա բժիշկ կար գյուղում։ Շատ լավ ա, որ մեր բժիշկը աշխատում ա։ Մնացածը չեն աշխատում, էլեմենտները նստել ա։ Հումոր, как бы հումոր, բայց, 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 բայց։ Ուզում եմ ծառ էլ հավաքեմ, բայց չէ։ Պետք ա անպայման գնամ բժշկի։ Անպայման վեշերս դնեմ սունդուկը, գնամ բժշկի ու գամ 5 դոնի ու էդ կռակաձիլի հարցերը լուծեմ, որովհետև ես չգիտեմ, խի, իրար չեն հասկանում։ Արդեն երկրորդ սերիան ա էս իրար չհասկանալու էլ։ Ինչ ես ուզում, դու էլ եկար կպար ինձ։ Ու 5 դոն ջան, ես գնում եմ բժշկի մոտ, գամ նոր կլուծեք ձեր հարցերը, լավ։ Բժիշկը տեղում էր։ Հա, տեղում էր, գնացին տեղը հյուր ուներ։ Հա, ոչ։ Բժիշկ, բժիշկ, եկ մեր դուռ։ Ստեղ չէր իրա տունը։ Վայ, բժիշկ ջան, բարև ձեզ, կարելի ա, կարելի։ Սպասի, արա, պացիենտ կա նենց, սպասի։ Բժիշկ ջան, բարև ձեզ։ Բարև, բարև։ Բժիշկ ջան, կարաս ինձ օգնես։ Ինչ ա եղել։ Բժիշկ ջան, գժվում եմ, քչից մանրից սենց գժվում եմ էթամ։ Վայ, վայ, վախեցամ, տնաշեն, ինչ ա եղել։ Գլուխս ցավում ա։ Լավ, մի լացի, լսի, լսի։ Մի լացի, բժիշկը քեզ կբուժի, լավ։ Всё, точно։ Բժիշկ ջան, ինձ է բուժի, խնդրում եմ։ Ինչ ա եղել, վայ։ 5 դոնի ու էն սպիտակ գյուղացու ձեռը գժվել եմ աշկիս։ Նայ, մի քիչ տաքություն է ունեմ, նայ։ Տեսար։ Հա, հա, մի քիչ տաքություն ունես։ Հա, մեկ է գլխացավ ու ուժեղ գլխապտուտ ունեմ։ Դե, ես քեզ վաղը դեղեր կտամ, կխմես։ Լավ, դե ես գնամ, դու բուժի ես պացիենտիդ։ Դու էլ մի լացի, մեծ մարդ ես։ Քանի տարեկան ես։ 15։ Ա, պատկերացրեցի, պատկերացրեցի, բայց մի լացի, մեղք ես։ 5 դոն ջան, եկել ես մոտը։ Հա, եկել եմ։ Չէ, դու մոտը չես մնում, հիմա մենք գնում ենք քո գյուղացու հարցերը։ Հələ մի հատ սաղ դուս եկեք, էդ խեղճը լացում ա։ Քել։ Ժիծել, ժիծել, ժիծել։ Արի, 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 արի։ Այ տղա, հիմա ինչ անեմ ձեզ երկուսիդ։ Ինչ անեմ ձեզ։ Ես չգիտեմ, բայց իրան սպանելու եմ։ Հոպ, ինչ սպանել, դու դեբիլ ես։ Չնայած, այդ հարցը պատասխան ունի, հա։ Կարոչի, 5 դոն ջան, պատկերացնենք դատա։ Հələ դու այստեղ կանգնի, քեզ սենց արելով, քեզ էլ ախպեր ջան, արի ստեղ կանգնի։ Արի ստեղ, տղա, կանգնի այնտեղ, թե չէ քեզ էլ եմ հրելու։ Вот, ստեղ ես էլ այստեղ, ահանց։ Էն էլ հանդիսատեսը։ Հա, հանդիսատես եկա։ Հələ դու մի հատ ուր ես տանում ժիծելին։ Փախցնում ա, փախցնում ա։ Չէ, մի փախցրա, մենք իրան չենք ուտելու, իմանում ես։ Всё, այստեղ այս ուգլը դու կանգնի։ Չէ, էդ ուգլը, չէ, էդ, դու ոտք չունես, արա։ Всё, այստեղ կանգնի, քեզ պետք ա բրդեմ։ Պետք ա խփեմ, որ Չէ, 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 մի խփի, մի խփի։ Կանգնեք այդտեղ։ Հիմա ինձ լսեք։ Առաջի բողոքը ումից ա։ 5 դոնից ա։ Ասա դե։ Ամեն առավոտ գալիս ա տանս լուսամուտները կոտրում ա, ամեն օր փող եմ ծախսում, որ տան լուսամուտ սարքեմ։ Սուտ արա։ Հələ մի սպասի, էսա քո հերթն էլ կգա, կռակաձիլ։ Ասեցիր։ Գյուղապետին է կարաս հարցնես, մի քանի անգամ էլ իր աչքի դեմն ա արել։ Բա քո բողոքը ո՞րն է։ Ես տես բան չեմ արել, ինքն էլ իմ տան լուսամուտներն ա ջարդել։ Ճիշտ ա ասում։ Գյուղապետին կարաս հարցնես։ Գյուղապետը տեղում չի, գյուղապետը թող մտածի իրա էն գեշ տան մասին, вот։ Իսկ դու խի ես մարդու լուսամուտները ամեն առավոտ ջարդում։ Տենց եմ ուզում։ Ֆայվդոն, բեր ես գնամ, դուք իրար ինչ ուզում եք արեք, տվեք, սպանեք, ես գնացի։ Գնում եմ, հա, ժողովուրդս, չո՞, էս ի՞նչ եղավ, Գյուղապետ, տեսա՞ր բարեկամիդ ինչ արին։ Է, ինչ անեմ, մի օր պետք ա լիներ։ Բա ո՞ւր անհետացավ։ Էժիտ էլ արագ տարավ բժշկի։ Արա, Ֆայվդոն, ո՞ւր ես, այ կռակադիլ։ Ես։ Հələ մի հատ գլուխդ կախի, պպզի, պպզի, գնա այն անկյունը գլուխդ կախ կանգնի, գնա այն անկյունը գլուխդ կախ կանգնի, տես պպզած։ Արի, այ սենց կանգնի, ասեմ։ Ինչի՞ համար սպանիր էդ խեղճին։ Ինձ տվեց։ Ի՞նչ ասեց քեզ։ Դե չեմ ուզում էլի ասեմ։ Քո մասին ասեց։ Ինչ ասեց։ Ասեց, էդ աննորմալ է, հասկանում ենք, որ գիժախի ա, մեզ հրամաններ տալիս, չես դիմացս սպանի։ Ժիզել ջան, հələ այնքան գնա, թե չէ քեզ եմ սպանելու։ Ֆայվդոն ջան, ֆռա։ Եթե ինձ վատ բան ասե, ապրես որ արել ես։ Դու ի՞նչ ես նայում։ Լավ արել ասել ա, դու դեբիլ ես։ Դու թուրը տուր էլի, խնդրում, ո՞ւր ես, կտաս ինձ տուր, խնդրում եմ, ինձի տուր, խնդրում եմ։ Ես իրան չեմ սպանի, հա, հա, չեմ սպանի։ Արի գնանք քեզ տանեմ լավ տեղ, հա՞։ Գնանք քեզ տանում եմ լավ տեղ։ Ինչ ասիր ինձի։ Մի հատ է ասա։ Իա, որ ասեմ, տալու եք սպանեք։ Չէ, նոր ինչ ասեցիք, տես թուրը պահում եմ։ Ասեցի, որ դու դեբիլ ես ու իմ ընկերոջը քո ընկերը սպանեց։ Ֆայվդոն, աչքեդ փակի, ընդեղ նայ, ընդեղ, ընդեղ։ Всё։ Բան տեսար, բան ես տեսել։ Էս ո՞ւր ա։ Չգիտեմ, գնաց բժշկի մոտ, ասես փորս ցավում ա, գնաց։ Դու բան տեսար։ Չէ, չեմ տեսել։ Ըհը, ո՞վ ա տեսել։ Ես եմ տեսել։ Գյուղապետ, դու ես տեսել, բան ունես ասելու։ Չէ, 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 բան չունեմ ասելու։ Էդ ինչ ցենտր ա, չէ, քեզ բան չասեմ, դու բան կունենաս ասել։ Կարոչի, թուրդ վերցրա։ Շնորհակալություն, պարոն ջան։ Ժողովուրդս, իսկ դուք լայք է դրեք, բաժանորդագրվեք ալիքին։ Իսկ մենք էս սպանությունները ոնց ենք մարսելու։ Կարոչի, իրանք չեն սպանվել, իրանք քնելու են գնացել, ոնց որ հիմա ես։